ովքեր են ղեկավարում Հայաստանը, ես ուզում եմ սա բացատրումն անել եւ ակնկալում եմ, որ բավական պարոն Փաշինյանից կստանան պատասխան։ Առաջին, երկրորդ, Հայաստանը մոնոէթնիկ պետություն բաժանել չկարողացան կրոնական ֆոնի վրա բաժանել։ Իշեք 1700 տարի հայոց վերան չեր մտել ոչ Չինգիս խանը, ոչ Լենգ Թեմուրը, ոչ էլ Օսման թուրքերը, մտան ինչ-որ մարդիկ, մեկ ամիս գրաված պահեցին։ Այդ մարդկանց նկատմամբ ոչինչ տեղի չունեցավ։ Հավատացեք, եթե դուք մի հատ յոգայի վկայի տարածքով անցնեք ու թեք նայեք, վստահ եմ վարչապետի կառավարությամբ, ազգային անվտանգության ծառայության իր աշխատակիցներով, իրավապահ մարմինները այդ թեկնայողի դժվար թե տոնեն, որ ինքը հանգիստ թե դու ապրի Հայաստանում, հայոց վեհարանը գրավել է, գրավողներից եւ ոչ մեկը չի պատժվել, իսկ երկուսը ստացել են բարձր պաշտոններ։ Սանտալուկի չէ, երբ որ չգրավության տրողել կրոնական առումով, որտեղ մոնոէթնիկ պետության մեջ քաղաքացական պատերազմ հրահարելը շատ դժվար է, սկսեցին Հայաստանը բաժանել հեղափոխականներից ու հակահեղափոխականներից։ Ինձ համար անհասկանալի, ես ուզում եմ վաղը լսել, Նիկոլ Փաշինյանը ում վարչապետն է Հայաստանի Հանրապետության վրա, հեղափոխականների, հակահեղափոխականների, հանցագործների, որոնց իմիջարը նույնպես սահմանադրական իրավունքներ ունեն, թե միայն հեղափոխականների։ Եթե տենց է, ես ինձ հայտարարում եմ Հայաստանում հակահեղափոխական, եւ ուզում եմ հասկանալ, եթե պարոն Փաշինյան ին վարչապետը չի, ապա ես ստիպված եմ ինձ համար վարչապետ ունենալ։ Շատ կարևոր հարցադրում է, որտեղ մենք Հայաստանը տանում ենք քաղաքացական պատերազմ, որից հետո չեմ բացառում, հիշեք այսօր ինչ հարաբերություններ է ձևավորվում Ռուսաստան-Թուրքիա, Ռուսաստան-Ադրբեջան, Պարսկաստան-Թուրքիա, Պարսկաստան-Ադրբեջան հարաբերությունները։ Տեղում է թե լուսային ու հարավային ստրատեգիական գործընկերները ճակատագրին պատմության բերումով պետք է մեր կողքին կանգնած լինեն, բայց ամեն ինչ արվում է, որ դրանք մեր կողքից ուրեմն հեռանան, երեսով դառնան Ադրբեջանի։ Ու պատկերացրեք, թե այդ քաղաքացական պատերազմի ժամանակ, երբ որ Ադրբեջանը Արցախում սկսի ինչ-որ տեղի ունենալու, ուղղակի մենք համբերում ենք Արցախը, մենք կցելու ենք հակառակողականների վրա ու փոցելու ենք պատժը, ում ծրագիրն է սա։ Բաց հասարակություն են ասում, չգիտեմ ինչ հասարակություն են ասում, Սորոսի կողմից իսկ փողեր են ստանում, ազգային անդամության ծառայության տնօրեն պարոլվանեցին։ Ես ձեզ պարզորոշ ասում, Սորոսը դա բիզնեսմեն, երբեք փող որևէ տեղ հենց իրենց չի տալիս։ Իսկ եկե տալիս եմ $1, առնվազն պետք է աշխատի $10։ Ես վստահ եմ, որ այդ փողերը, որ իր միջոցով գալիս են Հայաստան տարբեր դրամաշնորհների տեսքով, դրանք ադրբեջանական ու թուրքական փողեր են, որոնք իր անվանում գալիս են Հայաստան։ Խնդրում եմ ուսումնասիրել բոլոր դրամաշնորհ ստացող կազմակերպությունների, պարզել, որտեղից են գալիս այդ փողերը և ինչ նպատակով։ Ես եթե ծանր ապատեսական ելույթ չեմ ունեցել, բայց տեսնում եմ, թե ինչ է տեղի ունեն, ես տեսնում եմ, թե ուր են տանում Հայաստանի Հանրապետությունը, և ես չեմ կարող անտարբերել, որտեղ եթե շատերը արցախյան շարժման մասնակցել են 88-89, ես 85 թվականից, երբ որ առաջին անգամ Իգոր Միլադյանի հետ ժամանեցի Արցախի ժամանակ Լվի։ Շատ կարևոր է ես ամեն հարցերի պատասխանները ստանալ, որտեղ մենք շատ վտանգավոր խնդիրների շեմին ենք կանգնելու, որ շատ վտանգավոր խնդիրները կարող է Հայաստանի Հանրապետության հաջորդի անմշակ ծանրումից։ Մի տրոհեք Հայաստան, մի բաժանեք հեղափոխականների ու հակահեղափոխականների, մի արամարեք նրանց, ում տեսակետները չեն համընկնում ձեր տեսակետներին, իսկ նրանց, ում համընկնում է, հավատացեք, դրանք ոչ հայրենիք ունեն, ոչ էլ որևէ սկզբում։ Որտեղ երեկվա պանիր վաճառող արտակարգ ու լիազոր դեսպանը, որին որտեղ հեռացել են պանիր վաճառելու համար, պայտարարում է, որ այսօր Հայաստանի վարկանիշը բարձացել է, որտեղ փոշադրամի ձեռնարկվել է։ Որտեղ է հարցում անցկացրել։
Հա, Ադրբեջանում բարձրացել է, Թուրքիայում բարձրացել է, Պակիստանում բարձրացել է, Սաուդյան Արաբիան, որոնք իջան, Հայաստանի անկախությունը ինչ է, որոշ չեն ճանաչում։ Բայց եթե որտեղ է բարձում անցկացվել եւ հայտարարում են, որ Հայաստանի բարձում բարձրացել է։ Դոկտոր դիցունեի դոկտորներ նստում են ուրեմն ուղի եթե եւ սկսում են հայտարարել բաներ, օրինակ Ստեփան Գրիգորյանը, այդպես մարդ կա, որ ինքը պատգամավոր է, որ երբ որ դարձավ երամուխոսի պատգամավոր, հայերեն չգիտեր։ Ինքը մեր չուներ երկրի հերը, զինվորական է դրել սահմանապահորդներից, մայրը չգիտեմ ճիշտ ասոցիացիայով ինչ է, բայց այդ մարդը, որը այդ օրերին ամեն ինչ անում էր, որ փախչեր Մոսկվա եւ հայտարարում էր, չգիտեմ եւ ինչ էր, անկաց հայտարարում էր, ոնց կարող էր որևէ պաշտպան, միջազգային նստած էր Հայկ Արունյանը, կարող էր պաշտպանել Ռոբերտ Քոչարյանին։ Հասկանում եք, սա ասում եմ պատկերով, որ օրենքները ինքը գրել է ռեստորանը։ Դա մենք ուր ենք գնում եւ ինչ ենք ուզում։ Կարող ենք ապտուկ ձևակերպել այն ամեն ինչ, ինչ ուզում ենք ու ցանկանում ենք այս երկիրը ծանել։ Ցանկացած մարդ իրավունքը պաշտպանել։ Հատուկ քննչական ծառայության պետը այսօր վերակրկնեց իր ասածը, որ դատարանի որոշումը ապօրինել է։ Նա այդ իրավունքը չունի հավատացել։ Ես ունեմ այդպես իրավունք ասել ինչ-որ բան, բայց ինքը չունի։ Ընդ որում ինքը առաջ անգամ հայտարարեց, երբ դատարանի որոշումը դեռ չունեց իր ձեռքը։ Այսօր դա նշանակում է բացարձակ ճնշում դատարանի հետ։ Ճնշում, եթե պարոն Փաշինյանը նրան հենց առաջին իսկ օրը չազատեց աշխատանքից, ուրեմն վարչապետի կողմից։ Այլապես ես չեմ հասկանում։ Մարդ, որը իրավաբան է, որը տենց հայտարարություն անելու իրավունք չունի, պետական որևէ ինստիտուտ, մեկ այլ պետական ինստիտուտի նկատմամբ, որը խոսում է Հայաստանի Հանրապետության անուն, Հայաստանի Հանրապետության անունից, հայտարարում է, որ ուրեմն կալանավորեք պարոն Ազարյանը, կալանավորեք, չէ՞ որ նա ապօրինի որոշում է կայացրել։ Իսկ չէր եք ասում, մենք դուք հասկանում ենք։ Ես ուրախացա մտածելով, որ իսկապես այդ Փաշինյանը, որ հայտարարել է, որ նա վերևից չեն զանգում, չեն միջամտում, դա իրականությանը համապատասխանում է։ Բայց հաջորդ օրվա գործողությունները ցույց տվեցին, որ դա պլանավորված հատուկ ծրագիր է։ Չեն ասում քաղաքացիական հասարակություն է, իրենի սպորտսմենի դանդուզը, որ քաղաքացիական հասարակություն է։ Եկեք վարչապետի պաշտոնը ինչի համար է պարոն Փաշինյանին պետք։ Դրա դուք քաղաքացական հասարակությունը որոշի ոնց ենք ապրել։ Ոնց մենք արդեն քաղաքացական հասարակության վստահելի իշխանություն է Հայաստանում։ Եվ այլևս ամեն ինչ, քանի որ վստահելի իշխանություն է, ոչ թե ճանապարհներ, փագեր, դռներ, փագեր, մարդկանց ծեծե, այնել ազգային անկախության ծառայության աշխատակցի ու ոստիկանի, այլ մենք, քանի որ ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն ենք, ամեն ինչ կանենք, որ ամեն ինչ օրինականության դաշտում լինի։ Բա ուր մնաց ձեր օրինականությունը։ Ես ինչ եք անում։